Երևանում 41-ամյա տղամարդու սպանության համար կասկածվողներին ձերբակալել են Սյունիքում, նրանք փորձել են փախչել Արցախ։ Նոյեմբերի 1-ին ՀՀ ոստիկանության աշխատակիցները տակ հետքերով Երևան-Երասխ Մեղրի ավտոճանապարհին իրականացրել են 3 Սյունիքում չհաշված զենքը օպերացիան։ Շամշյան-Կետկոմի հաղորդմամբ օպերացիայի արդյունքում Սյունիքի մարզում վնասազերծվել են Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի բնակիչներ 42-ամյա Վրեժ Ան, 20-ամյա Հայկ Ան, 22-ամյա Նարեկ Ան, վերջիններս բերման են ենթարկվել ոստիկանության Շենգավիթի բաժին, ովքեր կասկածվում են նույն օրը Երևանում ժամը 01:30-ի սահմաններում Կարմիր Բլուր 43 հասցեի մոտ նույն փողոցի բնակիչ 41-ամյա Խաչատուր Սահակյանի հետ վիճաբանելու մեջ։ Վիճաբանության ժամանակ ըստ նախնական տեղեկությունների ՀԱՆ իր մոտ եղած ինքնաձիգից կրակոցներ է արձակել, ինչի հետևանքով էլ Խաչատուր Սահակյանը հրազենային վնասվածքներ է ստացել և հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին գիտակցության չգալով մահացել է։ Իրավապահները տեղեկանում են, որ ենթադրյալ կասկածյալներն ուղևորվել են Արցախ և արդեն ժամերի ընթացքում նրանք Սյունիքի մարզում վնասազերծվում են։ Կասկածյալները ոստիկանության Շենգավիթի բաժնից ներկայացվել են Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Շենգավիթի քնչական բաժին, որտեղ էլ քննիչի որոշմամբ ձերբակալվել են։ Կայքի տեղեկություններով ՎՀ և ՆԱ-ներ են ազգականներ են։ Ավելի վաղ հայտնել ենք, որ 3 նոյեմբերի 1-ին հրազենի օգտագործմամբ սպանություն էր տեղի ունեցել Երևանում ժամը 02:10-ի սահմաններում։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից ՀՀ ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգ էր ստացվել, որ մահացած վիճակում իրաց մոտ են տեղափոխել մի տղամարդու։ Ոստիկանները պարզել են, որ մահացածը Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի բնակիչ 41-ամյա Խաչատուր Սահակյանն էր։ Նրանք պարզել են, որ նույն օրը ժամը 01:30-ի սահմաններում Կարմիր Բլուր 43 հասցեի մոտ վիճաբանություն էր տեղի ունեցել, որի ընթացքում անհայտ անձը դեռևս չպարզված հրազենով կրակոցներ էր արձակել Խ. Սահակյանի ուղղությամբ, ինչի հետևանքով վերջինս հրազենային վնասվածքներ հիվանդանոցի ճանապարհին մահացել էր։ Իլոն Մասկը պատրաստ է վաճառել Տեսլայի բաժնետոմսերը, եթե Մակն ապացուցի, որ 6 միլիարդ դոլարը կօգնի լուծել տարվա խնդիրը։ Իլոն Մասկը հայտարարել է, որ պատրաստ է վաճառել Տեսլայի բաժնետոմսերը, եթե Մակը կարողանա ապացուցել, որ 6 միլիարդ դոլարը կօգնի լուծել տարվա խնդիրը, այն բանից հետո, երբ Մակի ծրագրերի տնօրենը հայտարարել է, որ միլիարդատիրոջ կարողության մի փոքր տոկոսը կարող է օգնել մեղմել արտակարգ դրությունը։ Մակի պարենի համաշխարհային ծրագրի ՊՀՑ տնօրեն Դեյվիդ Բիսլին ավելի վաղ CNN-ին հայտնել է, որ միլիարդատերերը պետք է գործեն հիմա մեկանգամյա հիմունքներով, որպեսզի օգնեն ֆինանսավորել աշխարհում սովի դեմ պայքարի ջանքերը, 6 միլիարդ դոլար օգնելու 42 միլիոն մարդկանց, ովքեր բառացիորեն կմահանան, եթե չկարողանան օգնել։ Դա դժվար չէ, ասել է նմատնանշելով մասնավորապես Մասկին և Ամազոնի հիմնադիր Ջեֆ Բեզոսին, աշխարհի երկու ամենահարուստ մարդկանց։ Իլոն Մասկը պատասխանել է Թվիթերում Բիսլիի մեկտաբանություններին, կոչանելով ՊՀՑ-ին Թվիթերում գրել, թե կոնկրետ ինչպես 6 միլիարդ դոլարը կարող է օգնել լուծել սովի խնդիրը։ Մասկն ասել է, որ հենց այժմ պատրաստ է վաճառել Տեսլայի բաժնետոմսերը և անել դա, սակայն դա պետք է լինի բաց հաշվարկ, որպեսզի հանրությունը հստակ տեսնի, թե ինչպես են ծախսվում գումարները, ավելացրել է նա։ Բեսլին Թվիթերում պատասխանել է Մասկին, առաջարկելով միլիարդատիրոջը ստուգել ծրագրի համակարգերի թափանցիկությունը և աշխատել իրենց հետ։ Այնուամենայնիվ նա ուղղակիորեն չի արձագանքել Մասկի խնդրանքին և չի բացատրել, թե ինչպես է 6 միլիարդ դոլարը օգտագործվելու համաշխարհային սովի դեմ պայքարում։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ ԱԺ Հայաստան խմբակցության նիստը տեղի ունեցել։ Այսօր նոյեմբերի 1-ին Հայաստան Դաշինքի կենտրոնական շտաբում տեղի ունեցել Ազգային ժողովի Հայաստան խմբակցության նիստ նախագահությամբ Դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանի։ Այս մասին տեղեկանում ենք Հայաստան Դաշինքի Facebook-յան էջից, նշվում է, որ քննարկվել է երկրում ստեղծված իրավիճակը, անդրադարձ է կատարվել խմբակցության աշխատակիցներին Դաշինքի մարտավարությանն ու ռազմավարությանը։ Հատուկ քննարկման առարկա են դարձել նաև նոյեմբերի 9-ին Ազատության հրապարակում կայանալիք հանրահավաքին առնչվող հարցերը։ Ստեփանավանի նախկին համայնքապետը կկալանավորվի, դատարանը բավարարել է դատախազի միջնորդությունը։ Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը բավարարել է Ստեփանավան համայնքի նախկին ղեկավար ՍՂ-ի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդությունը, որի քննությանը մասնակցել են նաև գործով նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը։ Այս մասին Facebook-յան էջում գրել է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Հիշեցնենք, որ համայնքի նախկին ղեկավարին հոկտեմբերի 29-ին մեղադրանք էր առաջադրվել պաշտոնյական դիրքի չարաշահման և փողերի լվացման համար, նա ձերբակալվել էր։ Քննությամբ ապացույցներ են ձեռք բերվել առ այն մասին, որ ՍՂ-ն 2004 թվականից 2012 թվականների ընկած ժամանակահատվածում առերևույթ չարաշահելով իր պաշտոնյական լիազորությունները համայնքի վարչական տարածքում գտնվող ՀՀ հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով նախատեսված դրույթների ուժով քաղաքացիներին և իրավաբանական անձան սեփականության իրավունքով չփոխանցվող
Զբոսայգի հանդիսացող ընդհանուր օգտագործման տարածքից, պետական սեփականության անտառից, ինչպես նաև քաղաքապետարանի հողատարածքներից տարանջատման միջոցով առանձնացրել է հողամասեր և ապօրինի կերպով օտարել տարբեր անձանց, այդ թվում Մորաքրոջ, Տղային և իր մասնակցությամբ հիմնադրած վերածնունդ բարեգործական հիմնադրամին վերջինիս կողմից ստեղծված ՍՊ ընկերությանը, այնուհետ գույքերի հանցավոր ծագումը թաքցնելու նպատակով վերոնշյալ ֆիզիկական և իրավաբանական անձանց անվամ ձևականորեն գրանցված անշարժ գույքի հողամասերից ընդհանուր 1433 հեկտար տարածքները 2014 և 17 թվականներին օտարման միջոցով նա փոխանցել է իր հետ համատեղ բնակվող իր որդիներին։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ գոհունակությամբ ասել, որ 1034 ծրագրի 11001 միջոցառման մեջ բազմաթիվ արդյունքային ցուցանիշներ կան սահմանված և կարծում եմ, որ դրանց իրականացումը էապես կբարելավի այս ծրագրերի իրականացման արդյունավետությունը և որոշակիորեն մեր նաև այսպես ենք տրամադրված գումար արդյունք ցուցանիշների մասով դրական տենդենս կունենանք, բայց ուզում եմ նաև նշել, որ 1034 ծրագրով մենք որպես վերջնարդյունք սահմանել ենք, պարոն Խաչատրյան, այստեղ ուսումնասիրվող ապրանքների շուկաների թվաքանակը, կարծում եմ սա արդյունքային ցուցանիշ է, ոչ թե վերջնարդյունք, եւ օրինակ վերջնարդյունք կարող է լինել, ենթադրենք, տնտեսական ազատության ինդեքսում մեր տեղի բարելավումը կամ տնտեսական մրցակցության ինչ-որ ցուցանիշներ եթե լինեին, դրանց տոկոսային բարելավումները, եւ այստեղ էլ կխնդրեմ, որպեսզի ուշադի լինենք, որովհետեւ վերջնարդյունք սահմանված է ցուցանիշ, որը իմ գնահատմամբ դա արդյունքային ցուցանիշ է, ոչ թե վերջնարդյունք, այսինքն մենք գումարը տալիս ենք ոչ թե ուսումնասիրվող ապրանքային շուկաների քանակը 10-25 դարձնենք, այլ տալիս ենք նրա համար, որ այդ 10-25 դարձնելու միջոցով, օրինակ, տնտեսական ազատության ինդեքսում և օրինակ Հայաստանի ցուցանիշը բարելավենք ինչ-որ քանակով կամ մեր մոտ մրցակցության աստիճանը էլ ավելի բարելավենք։ Ես խնդրում եմ այս ցուցանիշը, այս դիտարկումը հաշվի առնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, իհարկե ես կապավինեմ ֆինանսների նախարարության կողմից մեզ, ոնց ասեմ, տեղ կգրենք, որտեվ տեխնիկական առումով ես դրա մասնագետը չեմ և չեմ կարող ասեմ, բայց այդ ձեր ասած որակական հատվածները մենք արտացոլել ենք, եթե պետք է տեղափոխում իրականացնել, հենց այդ ինդեքսների տոկոսները արտացոլված է, ինքը բացահայտված դեպքերի թիվը, շուկայի ազդեցությունը, կենտրոնացվածության ծավալը տոկոսներով կարանք ուղարկի այդ վերջնարդյունքը քննարկենք, արդեն կհասկանանք որտեղ է ճիշտ տեղը գրելը։ Եթե բան չկա, մի հատ վիճակագրություն ներկայացնեմ, էլ նաև մեր հանձնաժողովը, որտեղ մեզ անդադար գերիշխող դիրքեր, ակամրցակցային համաձայնություններ ասեն։